պարոն Չալաբյան բարի օր, մենք ուղիղ եթերում ենք։ Պարոն Չալաբյան, 3 միջև Առաբոջյան այստեղ է, հա, եւ Կարին Տոնոյանի տվյալներ մոտ 40-ից 50 հազար մարդ էր այստեղ հավաքված։ Այնուամենայնիվ կարելի ասել, որ ինքնաբուխ էր, եթե կարելի ասել, ակցիան, այդպես համարել։ Ինչ եք պատրաստվում այսօր անել եւ ո՞ն է պլանները։ Տեսեք, նախ երեքվա ակցիայի մասին երկու բառ ասեմ, հա, երեքվա ակցիան իսկապես բացարձակ ինքնաբուխ էր ու ի պատիվ մեր ժողովրդի, մեր համակարգախացիների, իրանք զգալով վտանգը, իրանք զգալով օրհասական վտանգը, մի ամուր տն սրտի կանչով դուրս եկան փողոց, որովհետև իսկապես տենց որևէ քաղաքական կուսակցություն, որևէ դաշինք չէր կազմակերպել դա։ Անհատ քաղաքացիներ ներառալ ձեռքոնար ծառան եկել էին այստեղ, սկսել էին լայվ մտնել, մարդկանց կանչել, դուրս բերել։ Ես հիշում եմ, որ ես մոտապես 9 ժամ էի այստեղ գտնվում, 1000 մարդ էր փողոցում, 2 ժամ հետո այստեղ իսկապես 50,000 մարդ էր։ Ես այդ չափի բազմություն վաղուց չեմ տեսել, իսկապես մի ամուր դրսևորում էր կամքի, որը շատ կարևոր է։ Եվ տեսեք, երեք ինչ-որ տենց ակնկալիք կար մարդկանց մոտ, որ գիշերվա մեջ բոլոր հարցերը պետք է լուծեն, Փաշինյանը պետք է հրաժարական տա եւ այլն։ Փաշինյանը ցավոք են անձը չի, որ եթե ամբողջ ժողովուրդն իրա դեմ դուրս գա, միանգամից հրաժարական տա։ Նա սարսափում է այդ գաղափարից, սարսափում է իշխանության կորստի գաղափարից, նա հասկանում է, որ ի վերջո պետք է պատասխանատվության ենթարկվի իր բոլոր գործողությունների համար, ուստի սարսափում է դրանից, բայց երեք շատ կարևոր բաներ տեղի ունեցան։ Այս ինքնաբուխ հավաքը, այս մարդկանց հզոր կամքի դրսևորումը ի վերջո ազդեց և ներսում, և արտաքին խաղացողների վրա։ Արտաքին խաղացողները տեսան, որ մասնավորապես նաև Ադրբեջանը, ի դեպ, որ Հայաստանում Փաշինյանը կարող է շատ արագ կորցնի իշխանությունը։ Եվ դա ես կարծում եմ այնուամենայնիվ գործոններից մեկն էր, որ ազդեց հրադադարի վրա։ Հա, դա գործոններից մեկն էր, որ ազդեց հրադադարի վրա, դա միակ գործոնը չի, մյուս գործոնը նա, որ Ադրբեջանը շատ լուրջ կորուստներ ունեցավ, եւ ընդհանրապես ասած իրեն նույնիսկ դժվար է շարունակել արձակողական գործողությունները, եւ երրորդ գործոնը կար, որ նաեւ միջազգային խաղացողները հասկացան, որ Ադրբեջանը բոլոր կարմիր գծերը անցել է, եւ փորձեցին ինչ-որ կերպ հակազդել Ադրբեջանը, ներառալ Իրանը, Ամերիկայի միացյալ նահանգները, Ֆրանսիան եւ այլն։ Հիմա մեր հետագա պլանները հետեւյալն են։ Մենք պետք է կարողանանք հասնել Հայաստանում խաղաղ օրինական իշխանապողության, ինչպես ես հայտարարեցի 3, մենք պետք է կարողանանք դրան հասնել։ Դրա հասնելու հիմնական ճանապարհը հետևյալն է. կա ազգային ժողով, որը առաջնային մանդատով ոչված մարմինն է։ Ազգային ժողովն նա, որ իրավասություն ունի փոխել գործադիր իշխանությունը։ Եվ մենք պետք է հասնենք նրան, որ ազգային ժողովը, գիտակցելով, որ այս գործադիր իշխանությունը ձախողել է Հայաստանի անվտանգության օրակարգը, երկրորդ անգամ 2 տարվա մեջ Հայաստանը ներքաշել է պատերազմի մեջ, չի կարողացել պաշտպանել Հայաստանը, եւ շարունակելու դեպքում կարող է գնալ այլ ավելի եւ ավելի վտանգավոր արկածախնդրությունների, որը կարող են հանգեցնել Սյունիքի կորուստի։ Դուք պետք է հասկանաք, որ Սյունիքի ամենանեղ տեղում մենք հիմա 20 կիլոմետրանոց հատված ենք ընդամենը վերահսկում, ադրբեջանցիները այդ ամենանեղ հատվածում են առաջ եկել մասնավորապես։ Եթե մենք իշխանապողության չկարողանանք հասնել, շատ մեծ է ռիսկը, որ մենք ընդհանրապես Սյունիքը կորցնենք, եւ դրանից հետո դոմինոյի էֆեկտով կորցնենք նաև Հայաստանի Հանրապետության այլ տարածքներ։ Ուստի իշխանապողությունը բարձրացակ անհրաժեշտություն է, շատ կարևոր հարց կա, իշխանապողության դեպքում ինչ պետք է մենք անենք։ Ես առնվազն մի քանի բան կշեշտեմ։ Մենք պետք է գնանք համատարած ռազմականացման, որպեսզի կարողանանք բալանսը Ադրբեջանի հետ վերականգնենք, որպեսզի Ադրբեջանը հասկանա, որ նա ռազմական ճանապարհով, ուժի սպառնալիքով մեր հետ այլևս չի կարող հարց լուծել։ Այդ մեկ։ Երկրորդը, միջազգային հարաբերություններում մենք պետք է շտկենք բոլոր այն բոլոր քաոսիկ զարգացումները, որը եղել է Փաշինյանի օրոք, որը բերել է նրան, որ Հայաստանը այլևս չի ընկալվում որպես վստահելի գործընկեր ոչ մեկի կողմից, որտեղ Հայաստանը անընդհատ է աշխարհական տարբեր ճամբարների մեջ վազվզում, հա, առանց հստակ դիրքորոշում ըստեյության որթեգրելու, եւ դա բերելնա, որ անվստահությունը առաջացել է պրակտիկորեն ամենուրեք։ Մենք պետք է փորձենք այդ անվստահության շղթան ջարդել։ Դա է մեր պլանները, դա արագ կարող է չլինի, բայց կարող է արագ լինի, կարող է վաղ առավոտյան մենք արթնանանք, տեսնենք Փաշինյանը հրաժարվել է կանատվել եւ փախել է Հայաստանից, իսկ կարող է պարզվի, որ մի քանի ամիս է պետք պայքարել։ Ամենակարևորը, որ մենք հասկանանք, թե մենք մի քանի ամիս չունենք։ Ես վախենում եմ, որ ադրբեջանական ագրեսիան շատ արագ վերսկսի այս պայմաններով։ Ուստի մենք պետք է կարողանանք մեր միամուր դիրքորոշմամբ, մեր դրսևորումներով արագ հասնել Փաշինյանի հրաժարականին, որպեսզի հերթական ագրեսիայի պայմանում դա չունենք, քանի կա ժամանակային պատոն դրան հասնենք։